Թեղուտի հանքահարստացուցիչ Չամալիրի շահագործման պաշտոնական մեկնարկը դրված է կյանքի կոչվես տարածաշրջանի ամենահզոր տնտեսական ծրագիրը։ Ոչ միայն տարածաշրջանի, այլ նաև Հայաստանի տնտեսության համար Թեղուտի հանքավայրը հզոր խթանք կհանդիսանա։ Այսօր մենք մասնակիցն ու ականատեսնենք մի իրադարձության, որը համոզված եմ շրջադարձային նշանակություն է ունենալու մեր հանրապետության կյանքում։ Մի իրադարձության, ինչը լուրջ դրական ազդեցություն է ունենալու ոչ միայն Լոռու մարզի բնակության ապրելակերպի վրա, այլ նաև ամբողջ հանրապետության կենսամակարդակի վրա։ Կարևորագույն այս ծրագրի պաշտոնական մեկնարկին մասնակցելու են եկել բազմաթիվ հյուրեր, պաշտոնյաներ, բիզնես ոլորտի ներկայացուցիչներ, հասարակական կառույցների ներկայացուցիչներ ոչ միայն Հայաստանից, այլ նաև արտերկրից։ Թեղուտի լեռնահանքային համալիրի բացմանը մասնակցեց նաև հանրապետության նախագահը։ Մինչ կոմբինատ այցելելը Սերժ Սարգսյանը հանդիպեց շնող և Թեղուտ գյուղերի բնակիչների հետ, ծանոթացավ նաև Թեղուտի 3.5 կիլոմետր երկարությամբ նորակառույց ավտոճանապարհի աշխատանքներին, ապա այցելեց հանքավայրի տարածք։ Սերժ Սարգսյանը շրջեց լեռնահանքային համալիրում, եղավ բացահանքի տարածքում ֆաբրիկայում։ Հանքավայրում իրականացված աշխատանքներին ծանոթանալուց հետո հանրապետության նախագահը մասնակցեց նաև Թեղուտի լեռնահանքային համալիրի շինարարության ավարտին ու արտադրական գործընթացի մեկնարկի նվիրված հանդիսավոր արարողությանը, որի ժամանակ Վալերի Մեջրումյանը Վալեքս խմբի ընկերությունների բարձրագույն պարգևով Ադամանդե Խաչիկանշանով պարգևատրեց նախագահ Սերժ Սարգսյանին և 25 միլիոն դրամ փոխանցեց Լույս հիմնադրամին, որը կրթաթոշակ է տրամադրում աշխարհի լավագույն բուհերում սովորող հայաստանցի ուսանողներին։ Բայց քանի որ հիմնադրամն արդեն իսկ այս տարվա խնդիրը կատարել է, այդ գումարին ևս 25 միլիոն դրամ գումարվեց Լույս հիմնադրամից և փոխանցվեց Արագիլ հիմնադրամին, որն օժանդակում է վերարտադրողական խնդիրներ ունեցող անապահով ընտանիքներին։ Մախ ուզում եմ շնորհավորել մեզ բոլորիս, մեր երկրի համար, Հայաստանի Հանրապետության համար կարևոր ծրագիրը իրականացնելու կապակցությամբ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Վալերի Մեջրումյանին իր նվիրումի համար։ Ես հպարտ եմ, որ այս գործում ունեցել եմ մասնակցություն, և հպարտ եմ, որ այսօր կրում եմ այս ընկերության բարձրագույն պարգևը։ Իր հերթին պետական պարգևներ հանձնեց հանրապետության նախագահը։ Առաջին աստիճանի շքանշանով պարգևատրեց Զանգեզուրի պղինձ մոլիբդենային կոմբինատի տնօրենների խորհրդի նախագահ Մաքսիմ Հակոբյանին և Վալեքս խմբի ընկերությունների նախագահ Վալերի Մեջրումյանին։ Նախագահը նաև հետմահու պետական պարգևի արժանացրեց Grand Holding ընկերության հիմնադիր նախագահ Հրանտ Վարդանյանին, հայրենիքին մատուցած ծառայությունների, տնտեսության զարգացման գործում մատուցած ակնառու ծառայությունների և ներդրած անձնական ծառայություն ավանդի համար։ Նախագահ Սերժ Սարգսյանը շնորհակալություն հայտնեց Վալերի Մեջրումյանին իր նվիրումի համար և նշեց, որ առանջապազանցության նա իրոք սխրագործություն է կատարել ոչ միայն այս ձեռնարկությունը գործարկելու, այլ նաև այն բանի համար, որ իր ողջ կարողությունը, որը վաստակել էր կյանքի ընթացքում, գրավադրել է, որպեսզի այս ծրագիրը իրականություն դառնա։ Թեղուտի պղինձ մոլիբդենային հանքավայրը պաշարների մեծությամբ երկրորդն է Հայաստանում Քաջարյանի հանքավայրից հետո։ Այստեղ մեծածավալ երկրաբանահետախուզական աշխատանքներ իրականացվել են դեռևս 1972 թվականին։ Արդյունքում 1991 թվականին հաստատվել է Թեղուտում առկա է շուրջ 450 միլիոն տոննա հանքաքարի պաշար, 1 միլիոն 600 տոննա փղնձի և 99 000 տոննա մոլիբդենի պարունակությամբ։ Ծրագրի առաջին փուլում նախատեսվում է տարեկան 7 միլիոն տոննա հանքաքարի արդյունահանում և վերամշակում։ Կիրառվող տեխնոլոգիան ապահովում է խտանյութից պղնձի կորզումը մոտ 82% և մոլիբդենի կորզումը մոտ 60%։ Արտադրության առաջին 10 տարիներին միջինացված ցուցանիշներով տարեկան կարտադրվի մոտ 64 000 տոննա պղնձի և 760 տոննա մոլիբդենի խտանյութ։ Մենք սկսել ենք արդեն արդյունահանման պրոցեսը, առաջին 300 000 տոննա հանքաքարը կուտակել ենք հանքաքարի պահեստում և ֆաբրիկայի փորձնական փորձարկումների էտապն է հիմա գնում։ 2015 թվականի համար նախատեսված է 7 միլիոն տոննա հանքաքարի հանույթ։ This is actually probably the most advanced technologically advanced mill I've ever been a part of. Թեղուտի ֆաբրիկան թեևս իմացած ամենատեխնոլոգիապես զարգացած առաջադեմ ձեռնարկություններից է։ Կառավարման համակարգն ամբողջովին ավտոմատացված է։ Ըստ էության այս ձեռնարկությունը կարելի է կառավարել աշխարհի ցանկացած կետից, իսկ անձնակազմը, որը զբաղված է գործունեությամբ, անցնում է լուրջ համապարփակ ծրագրի միջով և դառնում լիարժեք մասնագետ։ Ռոբերտ Դիքին նշեց, որ ընկերությունն աշխատում է հաշվի առնելով բնապահպանական բոլոր նորմերի պահպանումը, բացի այն, որ փոխհատուցում է անտարային ֆոնդին հասցված վնասները, նաև աշխատում է փակ շրջանառու համակարգով, ինչը բացառում է շրջակա ջրային միջավայրի աղտոտումը արտադրական ջրերով։
Այս ձեռնարկությունը աշխատում է փակ շրջանառու համակարգով։ Ինչ է դա նշանակում։ Ցանկացած նյութ, որ մենք օգտագործում ենք, չի արտանետվում շրջակա միջավայր։ Արտաքին տարածքում ընկնող անձրևաջրերը շրջանցում է ձեռնարկության տարածքը, իսկ ներքին տարածքում ընկնող անձրևաջրերը օգտագործում է տեխնոլոգիական պրոցեսում։ Եթե նայեք ձեր շուրջը, կտեսնեք տեղ-տեղ կուտակված սևահող, որով մենք հետագայում արտադրողական պրոցեսին զուգահեռ վերածածկելու ենք պոչամբարը, եւ այն տարածքը, որ այս պահին պոչամբար է, հետագայում վերադարձվելու է բնությանը։ Թեղուտընկերություն տարածաշրջանի համայնքների ամենամեծ գործատուն է։ Այս պահին ունի 1285 աշխատող թեղուտից, Շնողից, Ալավերտուց և Հանրապետության այլ բնակավայրերից։ Ուրախ եմ զեկուցելու ձեզ, որ փաստորեն մենք ոչ միայն լեռնահանքային համալիր ենք նոր կառուցել, որը որպես լոկոմոտիվ քաշում է ամբողջ կյանքը տնտեսական իր հետևից, այլ նաև արդեն նոր կյանքի բջիջ, որտեղ կա և էներգետիկական ռեսուրսներ, շատ հզոր, շատ կայուն էլեկտրական հնարավորություններ, շատ հզոր կապ ինտերնետային և շրջակապալոցներ և արագության տեսակետից, կա ջրի և տեխնիկական ջրի և խմելու ջրի հզոր հնարավորություններ, այսինքն, եթե որևէ մեկը ստեղ որոշի ինչ-որ նոր գործ դնի, կապված թե IT ոլորտի հետ, թե չգիտեմ, յուրաքանչյուր փոքրինչ արտադրության հետ, բոլոր հնարավորությունները կան։ Թեղուտի հանքավայրի շահագործման առաջին փուլում իրականացնելով մոտ 350 միլիոն ամերիկյան դոլարի ներդրում, ընկերության գործունեության արդյունքում կարտադրվի շուրջ 190 միլիոն ամերիկյան դոլար արժողության պղնձի և մոլիբդենի խտանյութեր։ Դա կապված է նրանից, թե ինչքան են լինելու պղնձի գները միջազգային շուկայում, եթե շատ բարձր լինեն, շատ լավ, ապա կունենանք շուրջ 20 միլիոնի շահույթ, եթե շահույթի մասին է խոսքը, եթե վատ, ասենք 14-15 այդ չափանիշներն են։ Բայց պետք է նշեմ, որ մեր կոմբինատը փաստորեն կառուցված է 12-ից 15 միլիոն տոննա հանքաքարի արտահանման և վերա մշակման, իսկ մենք սկսում ենք ընդամենը 7 միլիոնի, չնայած բոլոր ինֆրաստրուկտուրային կառույցները կառուցած են զուտ 12-15-ի համար, և մի 5-6-7 տարուց հետո նորից գերա ներդումներ կատարելով մոտավորապես 80-ից 100 միլիոն դոլար, մենք իսկապես կկրկնապատենք մեր հզորությունը հասնելով ծրագրային չափանիշներին։ Անկեղծորեն ասեմ, շատ նշանակալից է Շնողի ենթաշրջանի, այս տարածաշրջանի համար, հիրավի պատմական օր է այսօր, Թեղուտ փակ բաժնետիրական այդ կոմբինատը, լեռնահարստացուցիչ կոմբինատը այսօրվանից արդեն կայացած իր ուղղությունն է, ու ես համոզված եմ, որ հետագայում այդ կոմբինատի գործունեությունը համենայն դեպս որ շատ դրական ազդեցություն կունենա հատկապես Շնող Թեղուտ համայնքների սոցիալական, կենցաղային, մյուս բոլոր հարցերի դրական տեղաշարժի առումով։ Ճիշտն ասած, չկա աշխարհում երևի թե արդյունաբերության որևիցե ճյուղ, որ այս կամ այն կերպ բնությանը ինչ-որ չափով չվնասի, հատկապես լեռնանկային արդյունաբերությունը, բայց ասում են չկա չարիք առանց բարիքի, ու ես համոզված եմ, որ պարոն Մեջլումյանը և իր հետ այս բազմաթիվ իմ շփումները ցույց տվեցին, որ ամեն ինչ անում է, որպեսզի հնարավորինս քիչ վնաս հասցվի բնությանը, ու այդ մոտեցումը ինձ շատ ոգևորում է։ Տարօրինակ է հնչում առաջին հայացքից հանքարդյունաբերություն ու տուրիզմ, էկոտուրիզմ, սրանք փաստորեն պիտի իրար հետ անտագոնիզմ լինի, բայց եթե Վալերի Ջանիբեկիչի հետ ծրագրերը իրականանան, զարմանալիորեն դրանք պիտի իրար հետ փոխկապակցված ու շատ հրաշալի արդյունք տան։ Ես համոզված եմ, որ այդպես է լինելու։ Իսկ գյուղի համար բնական է, գյուղից մեծամասնությունը աշխատում են, սոցիալ-տնտեսական խնդիրները ժողովրդի լուծվում են։ Թեղուտի հանքավայրի պաշտոնական բացման արարողությունն ուղեկցեց տոնական մի շարք միջոցառումներով։ Պաշտոնական մեկնարկի առիթով պարգևատրվեցին ընկերության 100-ից ավելի աշխատակիցներ։ 5 աշխատակից պարգևատրվեց Վալեքս խմբի կորպորատիվ շքանշանով, 3-ը թեղուտի լեռնահարստացուցիչ համալիրի գործարկման առիթով արծաթե մեդալով, ևս 3-ը ոսկե խաչ մեդալով։
այս տարիների ամփոփիչ օրնա, ամփոփիչ շինարական մոնտաժային աշխատանքների ավարտի, բայց արտադրության, մեծ արտադրության սկզբի, որը իհարկե շատ է կարևոր մեր ցանց յուրաքանչյուրի համար, մեր տարածաշրջանի եւ Հայաստանի Հանրապետության համար։ Այսօր մեծ պրազնիկա է, մեծ տոն է ինձ համար, մեծ։ Ես 13 տարի էստեղ աշխատում եմ, սկսած Ղարաբաղից, եւ շարունակում եմ աշխատել։ Հետո էլ այսօր 80-ամյակս լրացել է հոկտեմբերի 5-ին։ Ղեկավարությունը մեր գլխավոր տնօրեն Վալերի Ջանիբեգիչը ինձ պարգևատրել է Սերեբրանի խաչով, արծաթյա խաչով։ Այդ խաչը ինձ ավելի շատ պարտավորեցրել է, ես իմ ամբողջ էներգիան, մասնագիտական և սպարտիվնի պետք է ներդնեմ այս ֆիրմայի հետագա զարգացման աշխատանքների մեջ։ Տոնական միջոցառումները մի քանիսն են, դա մեր Թեղուտի հանքավարի գործարկումն է, դա ամանորին ընդառաջ միջոցառումների արդեն ստարտն է, դա մեր ընկերությունների, հարակից համայնքների, հյուրերի, Ղարաբաղից եկած, արտերկրից եկած, Մոսկվայից եկած հյուրերի բարձր տրամադրությունը տոնական, եւ այդ բոլոր իրար հետ միանում դառնում է մի այսօրվա դեկտեմբերի 20 2014 թվականի, որը սրանից հետո փորձենք հիշել որպես տոնական օր եւ մեզ մոտ մնա բարձր տրամադրությունների իրականացման օր։ Ես ինքս լինելով ի պաշտոն է հանրային կապերի բաժնի պետ, ընդհանրապես շփումները իմ երևի որպես բաժնի պետ այդ գործունեությունը կապված բնակչությանը շատ ավելի շատ է։ Դոյս ես ավելի շատ շփում եմ համայնքների բնակիչների, գյուղացիների, համայնքապետերի, փորձում եմ հասկանալ իրենց, չեմ ուզում ասեմ ցավոտ, բայց գոնե մի քիչ պակաս կողմերը, որը որյանց համար ասենք ցավոտ կետ է, թույլ կետ է, եւ քանի որ արդեն 15 տարուց ավել եմ աշխատում այս ընկերությունում, ես ունեմ իրավունք ասելու, որ համեմատելու բան ունեմ, այսինքն այն ինչ որ կար փաստացի 2006-ին, 7-ին, 8-ին, իհարկե հետ բոլորովին համեմատելի չի արդեն 2013-14 թվականներին, թույլ տվեք ես անհամեստություն չանեմ իմ ընկերության անունից, այդպիսի բաներ չասեմ, որ դա մեր ընկերության, այսպես ասած, շնորհիվ է, որ համայնքն ապրում է լավ, բայց դա կա, կաթիլը կա ընկերության, որի շնորհիվ այսօր համայնքը բավականին արդեն առաջընթաց կյանքի ընթացք ունի։ Բացի այդ, ես ասեմ, դա գալիս է փոխադարձ համագործակցությունից, փոխադարձ իրար ձեռք սեղմելու իրականությունից, որովհետև այն ինչ որ համայնքը, համայնքի ժողովուրդը ըմբռնումով մոտեցել է մինչև այսօրվա դժվարություններին, որ ասենք թե ընկերությունը հանքը կառուցելու ընթացքում ունեցել է նման, այո, բարդությունների առաջ է կանգնած եղել համայնքը, այդ ըմբռնումով մոտենալը ժողովրդի, համայնքի, մեր համար շատ գնահատելի է, եւ համայնքի ընկերության, այսպես ասած, փոխ համաձայնեցված, ձեռքի տրված առաջ գնալը լավ է եւ ընկերության համար, եւ համայնքների համար, եւ հարակից համակների, եւ վերջապես իսեր Աստծո, պաթետիկ չհամարեք իմ բառերը, նաեւ Հայաստանի Հանրապետության համար։ Վալեքս խմբի ընկերությունում, Թեղուտ Փակ բաժնետիրական ընկերությունում 3-րդ տարին է ինչ աշխատում եմ, առաջ անգամ եմ բարգևատրվել, որը ինձ ավելի է պարտավորեցնում։ Ինձ համար տոն է կրկնակի, որ մեր տարածաշրջանում նման ընկերություն է գործարկվում, որը արդեն իսկ մինչև գործարկվելը մեծ սոցիալական շարժ է կատարել նամանավանդ ազդագիր համայնքներում։ Թեղուտի լեռնահանքային համալիրի կառուցման գործում ավանդի համար Թեղուտի լեռնահարստացուցիչ համալիրի գործարկման արդիվ մեդալով պարգևատրվեցին նաև ընկերության այլ աշխատակիցներ։ Թպարտություն կա, որ մասնակից ես եղել Թեղուտ ծրագրի իրագործմանը, երկրորդը, որ գնահատվել է քո աշխատանքը, հաշվի առնելով որ Թեղուտը կիրառում է այն բոլոր ուղղությունները, որ հնարավոր է հաշվապահության մեջ, ու բոլոր ոլորտներում Թեղուտը այսօր եւ առաջատար է, եւ նորամուծող։ Մենք ամուսիններով ենք այստեղ աշխատում, ամուսինս ավելի շուտ, ու չեմ էլ պատկերացնում ինձ այլ աշխատանքում կամ այլ հիմնարկում, ամբողջությամբ նվիրվել եմ իմ աշխատանքին։ Չէ, աշխատանքը միշտ էլ երջանք ասում եմ արդյունք, անկախ ամեն ինչից, եթե մարդը տնից հուշագրած աշխատանքին, արդյունք երջանիկ բախտավոր մարդը, ու իրա բոլոր հետևանքները։
ես շնորհակալություն եմ հայտնում անձամբ Վալերի Ջանիբեկիչին, Մեժրումյանին, իրոք, որ կնհատվել ենք մենք իրա կողմից և իմ կոլեկտիվին շնորհակալություն եմ հայտնում։ Թեղուտի գործարկման հանդիսավոր միջոցառումներին մասնակցելու են եկել նաև բազմաթիվ այլ հյուրեր Հայաստանից ու արտասահմանից, նրանց համար ընկերությունը կազմակերպել էր ճանաչողական շրջայց, որի ընթացքում հյուրերը եղան Լեռնահանքային համալիրի արտադրական կարևոր հանգույցներում, բացահանքի տարածքում, հանքարտացուցիչ ֆաբրիկայում և Պոչանքային տնտեսությունում։ Հյուրերը հեռացան կատարված աշխատանքներից ու Լեռնահանքային տնտեսության կազմակերպման բարձր մակարդակից անչափ տպավորված։ I know this plant from the very beginning. So it's very very Ես այս ֆաբրիկային քաջածանոթ եմ։ Այստեղ տեղադրված է նաև Էֆել Շմիդտի սարքավորումները։ Եվ ես կարծում եմ, որ այսօր շատ-շատ կարևոր օր է, ինչպես Վալեքս խմբի Էֆել Շմիդտ ընկերության, այնպես էլ ամբողջ երկրի համար։ Տպավորությունները գերազանց են։ Հաշվի առնելով այն, որ ինչպես է այս ֆաբրիկան պահպանում շրջակա միջավայրի պահպանման բոլոր կանոնները։ Նշանակալի իրադարձություն է նախ հանքավայրի բացումը պաշտոնական, ցանկացած գործող օբյեկտ ներկայիս Հայաստանում արժանի է գովեստի, թող զարգանա սա, թող ծնի այլ հարակից արտադրություններ, որ տնտեսական վիճակը Հայաստանի գոնե մի քիչ բարելավի, մանավանդ որ տվյալ ոլորտը, տվյալ ուղղությունը աշխատանքի կապված է այն հանգամանքի հետ, որով այրոք Հայաստանը հարուստ է, դա օգտակար հանածոներն են, արտահանման հեռանակարներ են բացվում, իհարկե արտարժույթիներ հոսք, աշխատատեղերի բացում, սոցիալական իրավիճակի բարելավում տարածաշրջանը և ամբողջ երկրի համար։ Allianz Francaise ընկերության տնօրեն Սյուզան Վահրամյանն ասում է, որ հատկապես Երևանում շատ է լսել թեղուտի մասին, սակայն այն ինչ տեսավ լիովին փոխեց իր պատկերացումները։ Այստեղ Լեռնահանքային տնտեսությունն աշխատում է հաշվի առնելով միջազգային բոլոր նորմերը, հնարավորինս քիչ վնասացնելով բնությանը։ Իհարկե ինձ շատ հետաքրքրում էր գալ տեսնել տեղում, քանի որ բավական երկար ժամանակ այսպես այս թեղուտի շուրջ միշտ հակասական կարծիքներ, այս հակաթեղության այդ ծրագրեր հասարակական կազմակերպության, ինձ համար հետաքրքիր էր տեղում տեսնել ինչումն է բանը նաև։ Իհարկե շատ տպավորիչ է, բավականին մեծ գործ է արվում, մեծ աշխատանքներ են արվել, մեծ ներդրումներ, իհարկե բնական է, որ նաև բնապահպանության հաշվին դա հասկանալի անտառահատում է եղել, բայց ինչպես մեր ուղեկցորդը բացատրեց, հուսադրիչ էր այն հանգամանքը, որ փոխարենը անտառապատման մեծ աշխատանք են նրանք ձեռնարկել և պարտավորվել են փոխարինել կրկնակի չափով շրջակա մյուս տարածքներում։ Դա այսպես գոհացուցիչ է, քանի որ մի կողմից էլ ինչու՞ չէ պետք է այսպիսի բաներ լինի, եթե կան հանքակարեր եւ չշահագործեն, դա նույնպես ճիշտ չի։ Мы просто в шоке от этого. Но, по-моему, такой крупной инвестиции в Армении не было. И все очень разумно и очень по-человечески, очень близко воспринято это дело. Ко всем нюансам. И как по отношению региона, так и по отношению к экологии. По-моему, это будущее. И вообще надо ориентироваться больше на таких людей. Это созидатели. Իհարկե, ես ոստեյության զանգվածային հանքարդյունաբերությանը միշտ դեմ եմ եղել, բայց եթե մարդիկ կարողանում են համահունչ աշխատել և նվազագույն չափով վնասել և պարզ երևում է, որ վաղթ է ուստա վերականգնվելու է, և արդեն կա օրինակը դրամփոնից, որ մարդիկ իրենց հետևից ավ չեն թողել։ Ես կուզենայի ուղղակի սա օրինակ ծառայեր, քանի ռիսկային պահեր կար, նայեցի իրենք ավելի ճիշտ լուծումներ էին գտել, քան սովորական պրակտիկայում են ընդունված։ Մաքրման ավազանը, բոլորը ճիշտ գեղեցիկ սարքված, ամենակարևորը քիչ առաջ սեղաններից մեկը ծխում էր, ուզում էր սիգարետը մետեր գետին և մաներ գալիս մի տեղ, որ գցեր, սա արդեն նշան է, որ ամեն ինչ ավելի քան լավ է արված, որտեղ ինչ այն շահակում բացահանքում սիգարետ գցելու տեղ չգտնես, ամբողջովին աղպակույտ է, բայց այդ աղպակույտում վախեցավ ինչ-որ բան կեղտոտ է, այդքան մաքուր էր, լավը։
Թեղուտ այցելացյուրերի ու թեղուտի աշխատակիցների համար տոնը շարունակվեց Valex Mining հրապարակում, առած սեղանների շուրջ ու տոնական երկու պարով ընկերության գործարկումը շարունակեցին տոնել մինչև ուշ երեկո։ Իսկ տոնական օրվա խորհրդանշական տորթը կտրեցին Տեր և Տիկին Մեջլումյանները։ Ուզում եմ մեծ անչափ շնորհակալություն հայտնել այս նախագծին բոլոր աջակցողներին եւ ի կատարածողներին։ Համարում եմ, որ մի լիարժեք արժեք է ստեղծվել, շատ յուրահատուկ արժեք է ստեղծվել մեր հանրապետությունում, եւ համարում եմ, որ այս նման տիպի նախագծի իրականացումը մեր հանրապետությունը դրեց մի նոր շարքում համաշխարհային ժամանակակից արտադրության ոլորտում։ Մի նոր մակարդակի բարձրացավ Հայաստանը, ինչի համար եւ շնորհակալ եմ բոլորի կատարածողներից եւ շնորհավորում եմ մեր ողջ ժողովրդին։ Հատկապես ուրախալ եմ, որ մեր լորվա ձորում մենք կունենանք տասնամյակների կյանք ունեցող մի հրաշալի գերժամանակակից ձեռնարկություն, որտեղ մեր ազգաբնակությունը եւ իր զբաղվածության հարցը կլուծի եւ իր սոցիալ-տնտեսական հարցերը կհոգի։ Այս ոլորտի ձեռնարկության առանձնահատկությունը նաեւ կայանում է նրանում, որ ձեռնարկությունը միայն չի զբաղվում արտադրանք թողարկելով, այլ նաեւ սերունդներ է կրթում, նաեւ սերնդափոխության հարցը լուծում։ Իսկ դուք գիտեք, որ մեր Ալավերդին, մեր լորին շատ աչքի ընկել բոլոր դարերում իր արդյունաբերական պոտենցիալով։ Թեղուտ այցելացյուրերի համար տոնական տրամադրություն ապահովեցին նաև հայ էստրադայի երգիչները։ Ուզում եմ շնորհավորել բոլոր, քանի որ այսօր այստեղ են գտնվում, բոլոր լորիցիներին, ընդհանրապես բոլոր հայերին, թող լավ լինեն։ Ես ուզում եմ, որ մենք լավ ապրենք, չնեղվենք, սոված մարդիկ ինչ լինեն, ընդհանրապես չլինեն, անօթևան մարդիկ չլինեն։ Լավն եք, լորիցիներ ջան, ես ձեզ շատ եմ սիրում։ Այսօր կատարվել է մի մեծ գործ պետության համար, ազգի համար, եւ ինձ համար մեծ պատիվ էր այսօր այստեղ գտնվել ոչ միայն որպես հյուր, այլ որպես այն կարևորագույն բացման առաջին խոսքերը ասող։ Ես շատ ուրախ եմ որպես հայ, որպես քաղաքացի, ես շատ ուրախ եմ մեր պետության համար, եւ ես համոզված եմ, որ այս կոմբինատը անպայման իր արդյունքը տալու է, անպայման, եւ դա անխուսափելի է։ Եվ ինչպես ասացի հենց միջոցառման ընթացքում, ընդամենը 10 տարվա ընթացքում մի փոքրի գյուղ կարողացավ այնպիսի առաջընթաց գրանցել, որպիսի ինչպիսի առաջընթացներ չեն գրանցում նույնիսկ արտասահմանյան շատ ու շատ մեծ ավելի հզոր երկրներ։ Դա մեր պատիվն է։ Ասեմ, որ ամեն անգամ շատ ուրախությամբ եմ այստեղ, ինչպես որ անցած տարի նոր տարուց առաջ, կարծեմ դեկտեմբերի 28-ին է, եւ այսօր դեկտեմբերի 20-ին մեծ սիրով, մեծ ջերմությամբ եկա եւ ստացա նրանց ջերմությունը, նրանց սերը, եւ մաղթեցի իմ լավագույն մաղթանքները նրանց, եւ նրանց լավագույն մաղթանքներն է վերցրեցի ինձ իմ ընտանիքի համար։ Անչափ ուրախ եմ գտնվել ամեն տարի այստեղ։ Thank you.
մեր տպավորությունները այս մարզից իհարկե ամենա լավն են, ամենա ջերմն են, որովհետև այս մարզի հետ են կապված մեր ջերմագույն հիշողությունները, մենք այստեղ մենահամերգ ենք տվել, հրաշալի է ամեն ինչ բարձր մակարդակի վրա, եւ կարևոր նաեւ մարտիկ են ջերմ, այնպես որ շնորհավորում ենք Valex Group-ի եւս մեկ նախաձեռնության բացման հետ, եւ մենք բացումը շնորհում ենք բացումը, այո, եւ նոր տարին իհարկե։ Ականը նախոքը չէ թե հրավարությամբ։